սիրելիներս ուղևորվում ենք Հոլանդիայի Ռոտերդամ քաղաք, որտեղ ապրում է իմ դասընկերուհին ու սիրով հրավիրել է իմ ծնողներին իրենց մոտ։ Կգնանք շրջենք քաղաքը, անպայման գնալու ենք կուբիկ տները տեսնելու, կուբիկի տեսքով կառուցված տներ են, շատ հետաքրքիր, մտնելու ենք, ներսից տեսնելու ենք։ Մենք արդեն հասել ենք, Անի ուրախությանը չափ չկար։ Անահիտը մեզ հյուրասիրեց սուրճով եւ իր ձեռքով պատրաստած համեղ խաչապուրիներով։ Նախաճաշից հետո դուրս եկանք քաղաք զբոսնելու։ Հանդիպեցինք քաղաքային տոնավաճառի։ Միջալոց շատ լավ գներ է։ Կանաչից մենք առել ենք ընդամենը 200 գրամը, սրա տվել ենք 10 եվրո, բայց հիմա այստեղ 2 կտոր պանիրը 5-ով է, մեկը 3 եվրոյա։ Շատ լավ գին է։ Կարելի է այստեղ փորձել նաև։ Այս սա էլ է ինձ հետաքրքիր, տեսնենք ոնց է։ Ուզում եմ վերցնեմ։ Միած սրանց կվերցնեմ, շատ լավն է։ Մեկ էլ գնանք տեսնենք էլ ինչ։ Այս էլ վատը չէր, համով էր։ Այստեղ 3-ը 10-ով։ Կծու էր, ինչ լավն էր, էս էլ էր լավը։ Մի հատ էլ սրանից տեսնենք։ Մտածում եմ սա համով կլինի, բայց այդքան էլ չէ, մի հատ էլ լավ, սրանից տեսնենք։ Վատը չէր, հետաքրքիր համ ունի։ Բայց որ ասեմ հիացած եմ, այդքան էլ չէ։ Անահիտի խաչապուրիներից հետո անգամ պանիր չեմ կարող մուտեմ, շատ հագեցած եմ։ Պեստո կվերցնենք։ Ոնց որ այս երկուսը։ Մա Ժակլինն է ասում, որ նա համով, հələ փորձի։ Որն է համով։ Փոշմանեցի, մեկն էլ սենց կծու կվերցնեմ։ Ասում Հոլանդիայում ավելի շատ հեծանիվ կա, քան թե մարդ։ Հեծանիվների թիվը բնակչության թվից շատ է ու ես համոզվեցի հենց նոր։ 4 տարեկանից ըստ իրանց տարիքի համապատասխան երեխեքին երթևեկության կանոններին ծանոթացնում են։ Դե իհարկե 4 տարեկաներին խաղերի միջոցով, բայց արդեն դպրոցում առաջի դասարանից 6-ից 7 տարեկաններից արդեն սկսում են ծանոթացնել, քանի որ 8-րդ դասարանում քննություն են թեորիայի տալ։ Բա ոնց, որտեղ երեխեքը կարան հեծանիվով գնան դպրոց։ Հեծանիվի փորձը մեր մոտ են իմիջիայլոց բանա մտցնում նոր անցյալ տարվանից։ Դստելա երեք չի քշում, Ժակլինին էլ կանջում է։ Անահիտի ալիքում ես վաղուց արդեն տեսել եմ այս տեսանյութը ու ինձ շատ է հետաքրքրել ու քանի առիթներ եկել ենք հենց այդ տները տեսնենք, հիմա կբարձրանանք ներսից էլ անպայման կտեսնենք, ես չգիտեմ ոնց է հնարավոր կուբիկ տների մեջ ապրել ու այս տեսքով կառուցել, բայց ամեն դեպքում հետաքրքիր է, գնանք միասին տեսնենք։ Հիմա տեսնում ենք տները դրսի հատվածից, բայց հիմա կմտնենք ներս, ներսից էլ կկարողանանք հնարավորություն կունենանք տեսնելու, իսկ ումա շատ ավելի հետաքրքիր կլինի, համ էլ տեղում կասեմ, թե ինչ արժե մուտքը, որովհետև վճարով է, որ երբևէ կլինեք Հոլանդում կուզենաք դուք էլ գաք ու տեսնեք, իմանաք, նաև կճշտեմ ու ձեզ կասեմ նաև հասցեն։ Այսօր մենք մանկասայլակով ենք, դրա համար կգնանք ոչ թե այստեղից կմտնենք, այլ ուրիշ կողմից, ուղիղ դեմ դիմացել շատ մեծ առևտրի կենտրոն կա այստեղից, գնացինք։ Այս կողքի հատվածով սրճարան կա, այդտեղով կարող եք բարձրանալ, եթե դուք եք մանկասայլակով։ Այստեղ կարող եք նաև մի քանի տուն հյուրանոցային տարբերակով են սարքել, որ հնարավորություն ունենան մարդիկ նաև այստեղ մնալու։ Իրականում ավելի սիրուն է, քան ես տեսել եմ Անահիտի տեսանյութում, այսպես ավելի տպավորիչ է։ Էլ չասեմ, այս ծիածանագույն տունը ում տունն է, արդ արդեն։ Ասեմ, որ այստեղ բնակարանները ամբողջությամբ վաճառված են ու մարդիկ են ապրում։ Ընդամենը մի բնակարան նմուշի համար այդպես ցուցադրական թողել են, որպեսզի մարդիկ մտնեն ու հնարավորություն ունենան տեսնելու ներսից։ Կառուցող ճարտարապետի խոսքերն էր գրած այդտեղ, նա որ ասում է ապրելու միջավայր է, որտեղ դու ապրել բառը մոռանում ես։ Փիլիսոփայորեն է մոտեցել հարցին։
թանգարան տունը նա, բա։ Բայց սրանց օրն էլ մի օր չի, այսքան մարդ օրական իրանց հայացու։ Շատ հետաքրքիր է, երեխեք ջան։ Ընդհանուր կոնստրուկցիան էլ, որ վերևից նայում ես, էլի սենց կլորավուն է կառուցած, էլի կուբիկի տեսք ունի, իրար մեջ։ Հենց առաջի հարկի տունը 70 համարի, կարող եք մտնել ու տեսնել ներսից։ Ստեղ եմ։ Արժեքը 3 եվրո։ Բնակարանը ունի նաև զանգ, կարող եք զանգը տալ նոր բարձրանալ։ Փաստորեն տոմսերը վերևում է, վերևից կարող եք գնել։ Ես էլ ասում եմ, այդ ոնց եղա, որ բարձրացանք ու տոմս չգնեցինք, փաստորեն այստեղ է կասան։ Գիշ դժվար է նկարել ձեզ լրիվ պատկերավոր, բայց սա համարենք, որ հյուրասենյակն է։ Չայ, որվե քանի նստելու տեղ կա տեղավոր։ Կուզենք։ Հելեք։ Հեռուստացույցն է բնակարանի, նստել եք հանգստանա։ Մեծերով հանգստանա։ Հիմա սահուն քայլերով տեղափոխվում ենք դեպի խոհանոց։ Սա խոհանոցի սեղանն է, ընկերներ ջան, այսպես նկարեմ, որ տեսնեք։ Այսպեսի պստիկ խոհանոց։ Ամեն ինչը հաշվարկված։ Որ անկեղծ ասեմ, այսպեսի բնակարանում հաստատ չէի ապրի, բայց տեսնելու համար արժի գալ։ Հիմա այսպես բարձրանում ենք, ինչքան շատ հյուրեր ունեն այսօր։ Փոքրիկ ննջասենյակ։ Գրապահարանով, այստեղ էլի հավաքված պահարաններ կան և վերջապես ննջասենյակի մահճակալը, ինձ հետաքրքիր էր ինչպես է տեղակայված, սա է էլի պահարան, հետաքրքիր ձևով կառուցված։ Այստեղ էլի բարձրանում ենք վերև, ևս մի հարկ կա։ Սա էլ ընկերներ ջան, պատշգամբն է, որտեղ կարելի է սուրճ վայելել և դիտել շրջակա տարածքը։ Իսկ դուք կապրեիք նման բնակարանում։ Հիմա իջնելը ավելի դժվար է։ Գնացինք, արդեն ոնց որ թե ամբողջ տեսանք, բաղնիքն է, բայց անհանգույց չնկատեցի որտեղ է։ Ամեն դեպքում լավ, գնացինք ընկերներ ջան, այսքանը։ Ձեր կարծիքները նույնպես ինձ շատ հետաքրքիր է։ Եթե ձեզ հետաքրքիր է, ասեմ, որ այս կուբիկ տները վերջին տունը վաճառվել է 250,000-ով ու բնակելի տարածքի մակերեսը 110 մետր քառակուսի, շատ փոքրիկ են ու իրենք բոլորը մի սենյականոց են համարվում, նույն չափսի տներ են։ Իսկ այստեղ հերվիս մեզ ողջունում է Տիկին Սաթենիկը ու պատրաստվում է նկարվելու։ Հոլանդիայի փայտե կոշիկների խորհրդանիշներն է, իհարկե սրանք փափուկ կոշիկներ են, բայց փայտինն էլ կա։ Ժամանակին փայտի է, էլի։ Հա։ Ճիշտ է, խայվել կեղծ Հա։ գույներով են հենց սենց է, Սիրուն են։ Էս էլ բանի Ֆանգոգի նկարներով։ Էս էլ մեր Ռոտերդամի կամուրջն է։ Հեսա կգնանք այդ կամուրջների մոտով անցանք արդեն։ Սա էլ կակաչները, էլի իրենց խորհրդանիշն է այստեղի։ Կարող եք գնել ձեզ հետ, որպես հուշ տանել 5 հատը 9 եվրո և այստեղ հատը 1.50 այս փոքրերն է։ Տեսեք նույնիսկ սալոն կա այստեղ, մատնահարդարման։ Բավականին էլ մեծ տարածք է, հələ տեսեք էլ մի պատշգամբը ինձ սիրուն է։ Հա, նույնիսկ սրճարաններ ունեն։ Երեխեք հյուրանոցը հենց այստեղ է, մուտքը,
որ ասում էի մտնելուց, սա հյուրանոցն է։ Իսկ այստեղ կա, տեսեք գրած է Cube Cafe, Կուբիկ սրճարանն է այստեղ էլ։ Այստեղից մի հատ նայենք Սիրունա տեսարանը։ Սիրունա։ Մի հատ ֆոտո անեմ վերևից աղջիկներին։ Մի հատ էլ այստեղից ֆոտո անեմ։ Իրանք խաբար չեն։ Աղջիկներ, ոնց եք։ Սպիտակ շենքը նկարեցի, նա։ Չէ, չեմ նկարել։ Հայտնի սպիտակ շենքն է, որ ես նկարել էի, ժամանակին եղել է Եվրոպայի ամենամեծ գրասենյակային շենքը։ Այս մեկը։ Այս դիմացի։ Սիրունա շատ տեսել եմ քո տեսանյութ։ Ավելի մեծ էր երևում քո տեսանյութում, ասեմ Դե ես շատ մոտիկից եմ նկարել, ու շատ սիրուն քանդակներ կա իր մոզաիկաները նայ։ Այստան պատշգամբն էլ է հավես։ Եկեք բարձրանանք մի հատ տեսնենք, էլ ինձ հետաքրքիր է օրինակ։ Ասեք ինձ սիրուն պատշգամբ ունեն։ Այս տանտիրոջ բախտը բերել է։ Իր պատշգամբը սիրուն է։ Հետաքրքիր է, դրսից նայում ես, պատկերացնում ես ներսում պետքա ընկնես, բայց նենց սիստեմով է սարքած, որ չես ընկնում։ Գնացինք։ Երեխեք հենց տեսեք ինչ հետաքրքիր պայուսակ եմ այստեղ հանդիպել, ոնց որ բան ակարդեոն լինի։ Էս էլ է սիրուն կաշվի։ Die ist 42 Euro. 42? Ja. 42։ Էս էլ քաղաքային տաքսի է, ընկերներ ջան։ Էս էլ գները 2 հոգին 24 եվրո 30 րոպե, 2 հոգին 40 եվրո 60 րոպե, քաղաքի մեջ ման է տալիս։ Նստեց Ժակ, տաքսի է։ Personne 30 minutes, personne 60 minutes. Լավ էլ հասկացար։ Հիմա մտնում ենք այս մեծ առևտրի կենտրոնը, ներսից էլ տեսնենք։ Սիրուն է ներսում։ Ակաչի սերմեր պետք է նավա։ Այստեղ էլի իրենց հայտի խորհրդանիշ չարողները։ Գեղեցկություն։ Ակաչի սերմեր։ Անձրևանոցները ակաչի տեսքով։ Գնացինք։ Չրեղեն։ Ծիրանի ճիշտ 200 գրամը 450։ Բոլորն էլ համարյա նույն գների մեջ են։ Այս աղով գոված նուշերը այնքան համով են։ Լավ։ Հավեսա չէ ներսնա։ Դե չինական սուպերմարկետ կա։ Լահմաջոր է տարբեր տեսակի։ Լորիս լավ էլի։ Երեխեք եք բայկել ենք ստեպր, յա աշկերները կապ էին ուրեմն։ Երեխեքի սիրած բաժինն է։ Ո՞րն է։ Տեսա։ Ասեցի thank you ռոպարին։ Հոպարը թողեց։ Գնացինք։ Ասել մեր շաքարախլորները երեխեք ջան։ Այս մոչիներից ենք ուզում փորձենք, հələ տեսնենք որ համը համով կլինի։ Որոշեցինք ելակինը փորձենք։ Այս քեզ։ Առաջին անգամ եմ փորձում այս մոչիներից։ Լավն է, մոտը չի։ Ասել ենք չինականը չի ուտում։ Վախից։ Որ ասել ենք չինականը, գիտի գորտի մորտի տոտիկներով է։ Ես ասել գործի մսուցա։ Չասեցի որ ուտի։ Լավն է։ Դե որ չեք ասել նրանց գործ չի։ Հələ փորձի։ Մամային ասել եմ իրոք քեզ գորտի տոտիկներ եմ մտածել թափում որ չիմանաս։ Հիմա ինչ նոր բան
մի տալիս են, որ փորձի վախենալով է փորձում, գիտի թե իսկականից անելու եմ, բայց թե որ գիտեմ զզվում է, չեմ անելու հաստատ։ Ուղղակի ինքը արդեն բան է, էլի զգուշանում է ինձանից։ Լաուրենս եկեղեցին է, քաղաքի ամենահին եկեղեցիներից է, Ռոտերդամի ռմբակոծության ժամանակ ահագին ավերվում է, շատ մեծ վնաս է կրում, բայց հետո քարքասու վերականգնում են լրիվ։ Աշխարհում առաջին սերֆինգի տեղն է, բացօթյա, որ ուզեցել են փորձ անեն, անցյալ տարի եղավ բացումը ու ասեցին, եթե ստացվի, ոնց որ մյուս այլ խոշոր քաղաքներում ինչ որ աշխարհի կբացեն, հա։ Չկա սենց բան, որ քաղաքի մեջ արհեստական ալիք են առաքել։ Վաու, սկսվեց։ Երեխեք, առևտրի կենտրոնն է, դրսի կողմից, այս կողքերի հատվածում բնակարաններ են ամբողջությամբ տեղակայված։ Հետաքրքիր կոնստրուկցիա է, չէ՞։ Daar gaat Tijmen. Mooie eerste openingscutback. Tweede, maar helaas net een beetje te ver van de kopkant. Daardoor kon hij hem niet af. Dit was Rena Bonneman. Ոնց որ աստղեր թափվածում են գետնի մեջ։ Շատ սիրուն շենք է, ճարտարապետությունը։ Հիմա դուրս ենք եկել, քաղաքը շրջում ենք, ծանոթանում ենք Հոլանդին։ Ոնց են կենթանիների տեղափոխել նորից, Ցուցադրական բաներ են, ոնց են իրանք ժամանակին այս գործիքների միջոցով գետի վրա աշխատել։ Օրինակ կենթանիներ են տեղափոխել, այս գործիքներով ծառեր։ Մաման ջրից շատ է վախում։ Գնացինք Փարիզ անցյալ անգամ որ եկել էր, էլի չնստեց։ Նա այն որ երևում է, այն էմա է գրած են երկնակերը, այդ ստեղի երկնակերներն են Ռոտերդամի ու իրանք Ռոտերդամը այդ երկնակերների առումով նմանացնում են ոնց որ Նյու Յորքին է, ասում են երկրորդ Նյու Յորքն։ Հա։ Ռոտերդամը հիմնականում կառուցվել է Ռոտը գետի վրա, բայց նոր մասից էլ վտակներ կան, էլի նոր մաս այդ գետն է, էլի նյուը մաս։ Հատվածները վտակներն է, գալիս է դեպի քաղաքի Հա, մեջ։ դե հիմա կոնկրետ չգիտեմ, կոնկրետ այդ Ռոտը գետը այն կենտրոնի այն հատվածներում էլ է եղել, հիմա էսի կարա այդ նոր մասից վտակ լինի։ Նայ սրանք Շատ հավես է։ Հա, կանգնի։ Սրանք սա հին նավեր են, սաթիկ տա չեն գործարկում, պատմական նավեր են, էլի սրանք սա։ Ճապոնական ռեստորանը։ Օ։ Այդ հանդիսատես եք, հա, նստել։ Հանդիսատես եք նստել։ Տեսել էի, պրոստը դուք լավ տեղ եք նստեցիք։ Առաջին շարքերում։ Վայ, աստված։ Երեխեք, մի բան եմ նկատել այստեղ, ինձ համար նորություն է, չգիտեմ, դեզանից ինչ-որ մեկը տեսել է, սենց բան թե չէ, տեսեք փետ է կոտրում ու այս կանաչ լոտկան, որ տեսնում եք, տաքացնում են, ջակուզի էֆեկտ է տալիս, տաք ջուր է մեջը լինում, այստեղ փետեր կան, տեսեք արդեն բերեց փայտը կոտրած, դրեց այդտեղ, որ տաքացնի ջուրը։ Էս էլ են էլ հին նավեր են,
որպես ցուցադրական էլի։ Ժամանակին սրանք երևի լավ օգտագործել են, արդեն հա լավ գործ են արել, բայց արդեն հին են։ Ուղղակի ոնց որ հնություն պահպանում են էլի։ Կարող ես ասել քեզ մեջ ապրող էլ լինի։ Հնարավոր է։ Նկատեցիր ինչ սիրուն պատշգամբներ ունի այս շենքը։ Շատ սիրուն է ճարտարապետությունը, չէ՞։ Մոդեռն ոճի։ Լավն է։ Դե տեսարանի մասին էլ խոսք չկա։ Նստես պատշգամբում ու այս սիրուն տեսարանը նայես։ Ո՞ւս ինչ հավես նկարում են։ Ինչ հավես է։ Լուրջ ես ասում ծիրանը։ Իրանի կտեր եմ ցանել ծառը։ Մոծեց, հələ տեսնենք բերք կտա։ Իսկական հայկինը պիտի ծարտենք։ Հիմա բան հայկինն է դարձել։ Այո։ Քանի որ վաղը Բելգիայում մամաների տոնն է, Այո։ ես ունեմ ձեր համար փոքրիկ նվերներ։ Քանի որ երկուստ էլ մայրիկ է, ես էլ քեզ շատ մեծ բան չի, մի փոքրիկ ուշադրություն։ Սաթենիկ ջան, հələ տեսնենք հավանում ես։ Ինչ գեղեցիկ է, իսկականից։ Շորից հետ էլ բռնվեց ոնց որ։ Իմն էլ իմ շորի։ Սա էլ Անահիտի նվերը ինձ, բոլորս միասին մի փոքրիկ ուշադրությունով ուրախացրեցինք իրար մայրերի տոնի առթիվ։ Մամային էլ այսպիսի քաղցր հոլանդական շոկոլադներ նվիրեց, արդեն հասցրել ենք համտեսել ու շատ համեղեր։ Ասեք, որ գեղեցիկ է, թե ես թուլություն ունեմ կակաչների հանդեպ իմ համար է շատ գեղեցիկ։ Այսօր էլ վայելում ենք Հոլանդիայի արևը։ Մեր հաճելի հանդիպումը շարունակվեց երեկոյան ընթրիքի սեղանի շուրջ, համեղ հյուրասիրությամբ։ Շատ հավես օր անցկացրեցինք, Հոլանդը շատ հավանեցինք։ Դե իհարկե ես էլի էի եղել Հոլանդում, բայց որ այսպես ոտքի տակ տանք ամբողջ քաղաքը դեռ չէր եղել, ծնողներս էլ առաջին անգամ էին, իրենք էլ շատ հավանեցին։ Ջուրն էլ իմ տարերքներից մեկն է, Հոլանդն էլ մեծ մասը ջրերի վրա, այնպես որ ամեն ինչ հիասքանչ էր։ Ընթրիքից հետո եւս դուրս եկանք զբոսնելու, բայց արդեն հարևանությամբ գտնվող այգում։ Որքան էլ որ չէինք ուզում, բայց մեր հանդիպումը մոտենում էր իր ավարտին, ու մենք պետք է արդեն վերադառնայինք Բելգիա։ Ես դες արդեն ասել եմ իմ տեսանյութերից մեկի ժամանակ այս տների մասին, որ ջրի վրա է անմիջապես կառուցած ու որ հանկարծ ջրի մակարդակը բարձրանում է, տներն էլ հետը բարձրանում են ու իջնում են։ Այս սիրուն է։ Նայեք, այս մեկը 3 հարգանի ծտի բուն է։ Հարևաններով, դա 3 ծակամի բնի վրա, նայ հարևաններով։ Հա, ճիշտ է։ Ես էլ ասեմ ինչ ես ասում 3 հարգանի։ Հա, կարոտ ծտի իրաց։ 3 ծտի բուն է, Բարեկամներով մորքուրա, օրքուրա, տենց իրար վրա ապրում են։ Մեկ է նայ 4 հատ իրար կողք կայինի սենց էդ տես։ Հա, տեսա։ Տեսեք ծտերի մասին էլ են հոգացել։ Մենք լավ ման եկանք երեկոյան, բոլորով միասին շատ հաճելի ժամանակ անցկացրեցինք Հոլանդիայում։